Պարոն Հովանիսյան, ձեր տեսակետը, ինչպես եք բացատրում Ռուսաստանի երկհավքի, այսպես եթե որակենք, անգործությունը, և Իլհամ Ալիևը ռուս խաղաղապահներին Ադրբեջանի տարածքում ժամանակավոր է համարում։ Ինչ եք կարծում, եթե Ռուսաստանը կոշտ կերպով հակազդի ադրբեջանական սադրանքներին, Բաքուն կարող է առիթից օգտվել ու անմիջապես հանդես գալ խաղաղապահներին Արցախից դուրս բերելու պահանջով։ Նախ դերևս սկսեմ նրանից, որ ես Ռուսաստանի մասով լիովին համաձայնում պարոն Նավասարդյանի նշածներին, ինչու, փորձեմ ինքս էլ բացատրել։ Ռուսաստանը այս պահին փորձում է խուսափել իրավիճակի ցանկացած լարվածությունից, լարումից։ Ռուսաստանին այս պահին իրենց համար գերխնդիրը, դատելով իրենց քայլերից և հայտարարություններից, ստեղծված թեկուզ փխրուն կայունության պահպանում, ստեղծված իրավիճակի այսպես ձևավորված որոշակի ստատուս քվոյի պահպանումը, որովհետև տվյալ ստատուս քվոյի ցանկացած խախտում, լուրջ խախտում կարող է միանշանակ բերել ավելի մեծ էսկալացիայի, որտեղ Ռուսաստանը արդեն չի կարող պարզապես չեզոք միջնորդի կարգավիճակով ներգրավվել, հաշվի առնելով իր պարտավորությունները և նաև շահերը հենց իր։ Եվ այդ իրավիճակին իրենք պարզապես պատրաստ չեն, այդպես է ցույց տալիս իրենց գործողությունները։ Իրենք ցանկություն չունեն նմանատիպ իրավիճակի մեջ հայտնվելու համենայն դեպս այս ժամանակահատվածում և տեսանելի ապագայում։ Եվ քանի որ իրենց գործիքակազմը Ադրբեջանի վրա ազդելու շատ ավելի թույլ է, հաշվի առնելով նաև Թուրքիայի գործոնը, այսինքն իրենք այս պահին շատ նվազ գործիքակազմ ունեն Ադրբեջանին կոպիտ կերպով ստիպելու, ինչ-որ բան անելու կամ չանելու, բայց ավելի շատ գործիքակազմ ունեն Հայաստանի հետ հարաբերվելիս։ Ըստ այդմ իրենք այս քաղաքականության շրջանակներում ավելի գերադասում են իրենց պատկերացրած կայունության տեսանկյունից կտրուկ քայլեր չկատարել, այսպես ասենք, հա, կտրուկ քայլեր չկատարելը դա հետևյալն է, որ քարտեզների մասին, որոնց մասին խոսեց պարոն Նավասարդյանը, դրանք շատ պարզ են, հայտնի են, նույնիսկ բաց աղբյուրներում կան հրապարակված, իսկ ստորագրություններով տարբերակները կան ցանկացած տեղ, թե մեր արխիվներում, ազգային արխիվում, հա, թե Ռուսաստանում առավել ևս։ Եվ եթե տվյալ քարտեզները մենք դիտարկենք, ապա սկսած 1932 թվականից, դրանից առաջ 1942 թվականի ԽՍՀՄԶ-ու գլխավոր շտաբի քարտեզը, 73 թվականի քարտեզը և ցանկացած այլ քարտեզով տվյալ հատվածը, այստեղ խոսքը միայն Սև լճի մասին չէ, որպեսի պարզ պատկերացնենք, հա, Սև լճի տարածքից դեպի արդեն հարավ-արևելք և հարավ-արևմուտք ընկած հատվածներում Ադրբեջանը զարդել է բլուրներ, որոնց խորությունը արդեն Հայաստանի Հանրապետության տարածքում կազմում է 2-ից մինչև 3.5 կիլոմետր։ Խոսքը մի քանի բլուրների մասին է ըստ որում, ոչ թե պարզապես մեկ բլուրի, և խոսքը ցածր բլուրների մասին չէ, այլ դրանցից մեկը օրինակ Ձագաձորի գլուխ կոչվող բլուրն է, որը տվյալ հատվածում մեծ և փոքր իշխանասարերից հետո երրորդ բլուրն է 3230 մետր բարձրությամբ, որ պատկերացնենք, թե ինչպիսի տեղադիրքի մասին է խոսք գնում։ Այդ 3230 մետր բարձրության բլուրը թույլ է տալիս գրեթե ամբողջությամբ դիտարկել Գորիսը, Վերիշեն և Ակներ համայնքները և Գորիս քաղաքի մի մասը։ Այսինքն բավականին կարևոր տարածքներ են և մի քանի ուղղությամբ լճից դեպի հարավ-արևելք և հարավ-արևմուտք Ադրբեջանի զորքերը խորացել են։ Այստեղ որևէ խնդիր չկա, չի կարող առաջանալ ինչ-որ վիճելի համարվել կամ չհամարվելու շուրջ, հա, որ պարզ պատկերացնենք, այսինքն դա խորհրդային վերջին քարտեզներով ստեղծված գծի շուրջ մի քանի մետր այս կողմ այն կողմ շարժ չէ, դա խոսքը մի քանի կիլոմետրի մասին է և վստակ բարձունքների մասին է, որոնք ոչ միայն քարտեզներում են արձանագրված, այլ նաև խորհրդային միության ընթացքում, դեռևս Անդրկովկասյան խորհրդային ֆեդերացիայի ընթացքում, երբ որ սահմանազատումներ էին իրականացնում, այդ բլուրները անուններով նշված է, որ խորհրդային Հայաստանի տարածքում են, հա, բավականին բարձր բլուր է և բնականաբար
նմանատիպ բլուրները սահմանին մոտ ընկնելու դեպքում արձանագրում էին նաև որոշումներում, որ այս բլուրը, այս լիճը կամ այս հատվածը ընկնում է Խորհրդային Հայաստանի տարածք, այս հատվածը Խորհրդային Ադրբեջանի տարածք. Այսինքն ինձ համար դա առասարակ խնդիր չէ, եթե ես եմ կարողանում դա բաց աղբյուրներից նայել կամ ցանկացածս կարողանում է բաց աղբյուրներից նայել, ինձ մոտ կան դրանց ստորագրություններով տարբերակները բնականաբար։ Եվ եթե մեկ շաբաթից ավել իրենք չեն անում, ապա դա խոսում է նրա մասին, որ չեն ուզում, պատրաստ չեն գնալ իրավիճակի լարման։ Պատրաստ եւ սա էլ հանգեցնում է նրան, որ իրենք պատրաստ են նաեւ զիջումներ իրականացնել, օբյեկտիվորեն այստեղ այնտեղ այնպես է ստացվում, որ մեր հաշվին, հա, որովհետև գործիքակազմ չունեն կամ չեն ուզում, ցանկություն չունեն Ադրբեջանի վրա կտրուկ գործողություններ իրականացնելու, կտրուկ ճնշում գործադրելու։